Նա ծնվել է շուրջ 150 տարի առաջ թուրքական Քյոթահիա քաղաքում, իր իրական անունը եղել է Սողոմոն Սողոմոնյան, հայրը Գևորգը կոշկակար էր, մայրը Թաքուին գորգակոց։ Ցավոք մայրիկին ու հայրիկին շատ վաղ հասակում է կորցրել, մայրիկին միջև 1 տարեկանը, հայրիկին 11 տարեկանում, հաճախել է տեղի հայկական դպրոց, չնայած դպրոցը հայկական էր երեխեք, բայց առարկաները թուրքերեն էին անցնում, որովհետև հայրեն օգտագործել այդ քաղաքում արգելված։ Յուրաքանչյուր տարի շարունակությունն էջի յետևի կողմ։ Այնպես գաղտնակից էր, բայց ո՞նց անենք, որ գաղտնանք բովանդակություն, կմանենք ինչ էր գրված մեջ։ Հիմա պատկերացեք, ատար է, կեսը այս կողմում է, կեսը մյուս կողմում։ Ո՞նց անենք, որ յետևի գրածը դիմացից երևի։ Ապրես շատ, երբ որ պահենք լույսի վրա, յետևի գրածը դիմացից երևի։ Հիմա չունենք, չէ, տակից պետք է գնի, որ յետևի գրածը։ Լույսի վրա, որ պահում ես թուղթը, նրա յետևի գրածը դիմացից երևի։ Ապրես շատ, հիմա մենք չենք կարող լույս պահել, սպասի։ Հիմա մենք չենք կարող լույս պահել, դրա համար բովանդակությունը ներքևում նշված է։ Սիրելի Շուշիկ, Մարգարիտ եւ Լույս Զուռնա, ցանկանում եմ բոլորիդ փայլուն համեր։ Ըտում է հենց նա գրված մեջ երեխեք։ Վա, բա ինչի՞ էր գաղտնագրել ձեր կարծիքով, ինչի՞ էր ծածկակում։ Որտե՞ղ անան։ Բայց որ իմանանք ինչ կներ, ցանկանում եմ ձեզ փայլուն համեր։ Նորմալ գաղտնագիր չէր լինի։ Բայց ինչու էր գաղտնում։ Որը մեծ իմանար։ Սալեր այնպես էր գրել, որ եթե նա ուղղակի կատակել իր ընկերների հետ կատակ։ Հավաքածու այս երեքը իր անձնական սրինքներն են եղել։ Ճրագար, պահեվար, մտքիթար, լուսատու։ Հետո երկրորդն են կարդում։ Նորենոր, գրակտար, անցպար, սրտիլար, լուսատու։ Խորի մաս, բայց միևնույն ժամանակ պարզ լիրիկական բանաստեղծություն։ Կոմիտասի կոկովի երգն է ներկայացված, բառերը գրել է Հովհաննես Թումանյանը, ավելի շատ մշակել է, ժողովրդական են բառերը։ Իսկ Կոմիտասը գրել է երաժշտությունը։ Երգենք միասին կաքավի երգ։ Այո, հիմա մենք դաշնանք։ Երգ մեջ կաքավի կմոց,
ինքը անձնական գործիք չուներ ու շատ էր նայում, որ երկեր գրելու, գրում փորձելու համար, պետք է գնար Ջեմանի դահլիճի գործիքից օգտվեր, կարտակերից մեկի դունովներ այդ գործիք։ Եվ իմանալով այդ մասին, հայացքի բարերարներից մեկ իրենց սա նվիրում է։ Դեռ այնքան է ուրախանում, որ նամակ է գրում իր աշակերտուն ու ասում, որ հիմա կարող եմ գիշեր ցերեկ աշխատել, որովհետև ունեմ անձնական գործիք։ Կոմիտասի այս երգչախումբը բաղկացած է 300 երգչից, կոչվում է հայ բուսան, բուսան նշանակում է երգիչ։ Այն երգսերը, այսինքն համտղաներ կային, համաղջիկներ եւ քարածան 4 ցանով տարբեր երգուի երգի երգում։ Դե հա, միշտ էլ այդպես է, ծանրերը պետք է հետևում կանգնեն, աղջիկները դիմաց։ Այս բարգացել է, պարզելով, որ Սողոմոնը չգիտի հայերեն։ Նիշում եք ինչու նա չգիտեր հայերեն։ Բայց Թուրքիայում շատ մարդիկ կան, որ կարող են մտչի հայերեն։ Այս թույլատրվում հայերենին։ Ապրես, այդ քաղաքում, որտեղ ինքը ծնվել էր, չէր թույլատրվում հայերենին օգտագործելու, չէ՞։ Մենք իրարը չպետք է ռուսերեն կամ ուրիշ օտար լեզու խոսանք։ Մենք այդպես են հայերեն փոխանցումները գալիս են ուրիշ։ Այդ կարելի է Հայաստանի ռուսերեն անել։ Կարելի է սովորել թեկուս 10 լեզու, բայց միասին շփվել հայերեն։ Հայերեն լինի առաջին երկրը, որ մեր օտար լեզվի դասընթացները գալիս են, դա կարելի է։ Բայց ահա մենք կարող ենք։ Երեխեք,